Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ «Վայ, Դավիթ ջան, լացացրեցիր» խոսքերը դիպուկ էին սրտին, իսկ Դավիթ պապի խոսքերը թևավոր էին, շատ գրկում եմ։ Մանան, ևս մեկ անգամ ապացուցեցիր, որ դու չգիտես ինչ բան է ինքնասիրությունը։ Դավիթ պապի խաղը մեզ բոլորիս ուժ է տալիս, ապրեք երկար տարիներ, Դավիթ Հակոբյան, գրում են հեռուստադիտողները։ Գրիշոյի և Մանանի միջև ավելի լավ քիմիա կա, քան Լեոյի ու Լեայի մեջ։ Տղան էլ պիտի լացի, ուժեղ մարդն ա լաց լինում։ Երեխեք, գիտեի՞ք, որ Դավիթ պապը ամենաուժեղն է այս սերիալում։ Այս կինոն Դավիթ պապիկի համար եմ նայում, հիանալի է միշտ իր կերտած դերերը, երանի իր թոռնիկներին և երանի աշխարհի բոլոր պապիկներն իր պես լինեին։ Վայ, Դավիթ ջան, էս ինչքան լացեցի, ինչ լավ եղբայրներ եք, Աստված ամեն ինչ իր տեղը կգցի։ Որպես գլխավոր դերում պետք է լինեին Մանանն ու Գրիշոն, ոչ թե Լեան ու Լեոն։